What if this? Rem canvas da mi HTML element, vore hnarrutyun mes talis, nkarel ekrani vra. Canvas nshanakuma qtav, yev kareli e patkeratsnel iran, inchpes hents qtav, vori vra menk uremen qnkarenk. Inchpes kareli e nran stegtsel, inchpes vor tsankatsats urish HTML element, aisinkan grumenk qtav canvas. Canvas, aha, khnshem. Եվ եթե run անենք, ահա խնդրեմ մեր կտավը։ Բնականաբար ոչ մի բան չենք տեսնում, նենց որ եկեք, ուրեմն կտավին տանք սահման։ Նենց որ canvas, border, 1 pixel, red, solid, run։ Ահա խնդրեմ, սա մեր կտավն է։ Հիմա եկեք կոնկրետ ուրեմն լայնություն և բարձրությունը ենտանք, with լայնությունը ուրեմն թող լինի դե ասենք թե 500, բարձրությունը height թող լինի 400, ինչու՞ չէ, run, ու 400-ը շատ էր, լավ 300, ահա, լավ, հիմա, եկեք ստեղից ուրեմն գտնենք այդ DOM element-ը, որ նկարագրում է այս canvas-ին, դրա համար անում ենք document.querySelector, Եվ ինչով իրանց select անենք, ինչով իրանք գտնենք, դե քանի որ միակ element-ն ամեր HTML-ի մեջ, եկեք միանգամից հենց իրա element-ի անունով, canvas, այսպես, ուրեմն դա վերագրենք ինչով փոփոխականի մեջ, խնդրեմ, այսինքն ստեղ ասում ենք, DOM-ին խնդրում ենք, որ գնա գտնի n element-ը, որը բռնում է այս, ոնց որ CSS selector-ին, այս օրենքին, սա նշանակում է s անունով element-ները, որը սա է, եւ դա գտնում է, վերադարձնում է, եւ որին մենք ուրեմն վերագրում ենք այստեղ, okay, հիմա, մենք ուզում ենք նկարենք այս կտավի վրա, այս canvas-ի վրա, բայց միջև դա եկեք մի բան ցույց տամ, ուրեմն այս տեղ, տեսնում եք այս արժեքները, լայնություն, բարձրություն, որոնք որ կան այս element-ի մեջ, այս attribute-ները այսպես ասաց, մենք իրենց տեղից կարում ենք կարթանք, այսպես, canvas.width, հիմա եթե սա alert անենք, նայք ինչ կվերադարձնի, ահա, 500, այսինքն վերադարձեց այդ արժեքը, մենք նաև այդ արժեքը կարում ենք ստեղ փոխենք, canvas.width թող լինի լրիվ ուրիշ բան, 200, օրինակ, run ենք անում և ահա, խնդրեմ, ունենք 200 pixel-անոց կտավ, canvas այսինքն, դա ուղղակի հետաքրքիրը, որ իմանաք, որ այդպես կարելի է ուրեմն այդ object-ների հետ խաղալ և տեսնել արդյունքը ուրեմն մեր կայքում, հա, Okay, հիմա, մենք ուզում ենք նկարենք այս կտավի վրա, դրա համար մենց պետք են գործիքներ, չէ, ինչպես կարելի ստանալ, դե մենք ուրեմն նկարում ենք երկու ծավալային ուրեմն մակերեսի վրա, չէ, հենց որ մենց պետք են 2D, այսպես ասած, գործիքներ, ինչպես կարելի նրանց ստանալ, canvas.getContext 2D, ահա, այսպես, դա եկեք վերագրենք մի հատ փոփոխականի մեջ, const context, ընդրեմ, հիմա այս context-ը մի object է, որին կցած են ֆունկցիաներ, որոնք որ մեզ հնարավորություն կտան նկարել canvas-ի վրա, եկեք նկարենք ուրեմն ուղանկյուն, okay, context.fillRect, նկարելու համար պետք էլ x, y, որպես իմանանք որտեղ և լայնություն բարձություն, okay, նենց որ եկեք տանք ասենք 10, ասենք 100-ը 100-ի վրա, կամ 50-50-ի վրա, ինչու չէ, խնդրեմ, նկարեցինք, և ստացանք այս տուպը, հիմա ստեղ մի հատ հետաքրքիր բան կարող է նկատած լինենք, x-ը աշխատում է նենց, ոնց որ դուք սովորեք, այսինքն, եթե սա 0-ն է, մենք 10 գնացինք աջ, և ահա ստեղծվեց այս մեր տուպը աջ շեղված դեպի աջ, չէ, այդ նորմալ է, բայց, Y-ը ինչ անում ստեղ, նու պարզվում է մեզ 0-0-ն այս ստեղը, և Y-ը, Y-ը, աճում է դեպի ներքև, այսինքն սա 0-ն է, այս գիծը 0-ն է, և 10 ներքև նա իչավ, և ահա նկարվեց այս սա, այսինքն աճ գնաց 10, և ներքև եկավ 10, այսինքն Y-ը, եթե մենք դարձնենք 50, կանի որ Y-ը դեպի ներքև է աճում, հետևաբար տուպը կնկարվի ավելի ներքև, ահա, խնդրեմ, ոկե, հիմա, fill rect, ինչ է նշանակում fill rect, the rectangle, rect, rect-ը կարճ է, rectangle, նշանակում են ուղանկյուն, fill նշանակում է լծրու, ոկե, fill rect, լծրու, ուղանկյուն,
Okay, let's set. Բայց մենք չասացինք ինչ գույնի, նա ձե հետևաբար ինքը ոնց որ default գույնը ընտրեց, ասենք save ու դա save ներկեց։ Մենք կարող ենք այդ գույնը փոխենք։ Պետք է փոխենք միջև նկարելը, բայց դա շատ կարևոր է, հերթականությունը կարևոր է։ Հենց որ ստեղ կընտրենք գույն context.fill style, եւ սան վերագրում ենք, ուրեմն fill style-ին վերագրում ենք ինչ որ գույն։ Կարող ենք RGB-ով անենք, hex-ով անենք կամ ուղղակի անունը գրենք գույնի, ասենք թե red, կարմիր։ Եվ ահա խնդրեմ, նա լցրեց այդ մեր ուղանկյունը կարմիր գույնով։ Մենք նաև կարող ենք ուրեմն նկարենք ուղանկյունը, բայց միայն սահմանը, օքեյ։ Սահմանը կոչվում է stroke, օքեյ, stroke։ Նենց որ մենք պետք է անել context.stroke rect, ոչ թե fill rect, այլ stroke rect, միայն այն շրջի մասը նկարի, օքեյ, stroke rect։ Արգումենտները նույնն են, x, y, լայնություն, բարձրություն։ Նենց որ եկեք ասենք իր կողքը նկարենք, նենց որ եկեք ասենք x-ը թող լինի 100 անկոմ, բարձրությունը էլի 50, մնացածը 50, ինչու՞ չէ։ Run անենք, ահա, խնդրեմ, ինքը նկարեց միայն այս տուփը, որտեղ որ միայն սահմանն է նկարված։ Այդ սահմանի գույնը մենք կարող ենք փոխենք context.stroke_style, որը կլինի, ասենք թե green, կանաչ, ասենք թե։ Ահա, խնդրեմ, հիմա ունենք կարմիր, ուրեմն լրացրած, հա, լցրած ուղանկյուն եւ մի հատ էլ ուղանկյուն, որտեղ որ միայն stroke-ը, այսինքն իր ոնց որ շրջի այն գծերն են նկարված։ Իմիջալոց այդ գծերի լայնությունը մենք նաև կարող ենք փոխենք այսպես context.line width, line-ը շարքում է գծ width լայնություն, այսինքն գծի լայնությունը պիքսելներով ենք մենք որոշում, դա ցույց եկեք ասենք 10 պիքսելանոց։ Խնդրեմ, ահա ինքը բավականին հաստ է, ինչպես տեսնում եք, օքեյ։ Եկեք ավելի մի քիչ կոկիկ դարձնենք, 2, ինչու՞ չէ։ Ահա, խնդրեմ, հիմա ունենք 2 հատ այս PP, ուրեմն rectangle։ Հույսով եմ այսքանը պարզ էր։ Հիմա հիմնականում երբ որ մենք ծրագրավորում ենք ու ինչ որ բան ենք ուզում նկարենք էկրանի վրա, մենք ունենում ենք ինչ որ data, ինֆորմացիա, եւ ունենք այն կոդը, որը որ փորձում է այդ ինֆորմացիան նկարի էկրանի վրա, հա։ Իսկ ստեղ, այսինքն ինչպես կարող ենք դա անենք, մենք կարող ենք ստեղ ստեղծենք այդ ինֆորմացիան, ասենք let data, ինչու՞ չէ, data թող լինի հենց այդ object-ը, որը ունի ուրեմն x, որը թող լինի, չգիտեմ, ասենք թե 10, y, որը թող լինի 10, width, որը թող լինի 50, եւ height, որը լինի 50։ Այսինքն սա ի՞նչ է, սա ինֆորմացիա է, դա data է, որը ունի ինչ որ ինֆորմացիա, պարամետրներ x-ի մասին, y-ի մասին, բարձրությունի մասին, որը մենք հիմա կուզենանք ուրեմն նկարենք էկրանի վրա։ Նենց որ եկեք այս ամեն ինչը ջնջենք եւ ստեղծենք մի հատ ֆունկցիա draw։ Սա մի հատ ֆունկցիա է, անունը drawing դրե, draw նկարել, հա։ Սա այն ֆունկցիան է, որը մենք կանչենք, երբ որ մենք կուզենանք ինֆորմացիան, որը ստայա, նկարենք էկրանի վրա։ Նու եկեք ենթադրենք, որ այս data-ն ուրեմն ուղանկյունի մասին է, դենց որ եկեք իրեն նկարենք, այսինքն մենք կարող ենք հիմա մաստեղ անենք context.fill rect եւ փոխանցենք ուրեմն data.x data.y with օկնարեք, ինչ եմ անում, կներեք, հա, data.x data.y data.width եւ data.height։ Նայեք, ես մի քիչ ես կոմբերեմ։ Ահա, խնդրեմ։ Հիմա ես draw ֆունկցիան ես կկանչեմ։ Եվ ահա, run ենք անում, եւ մենք ստանում ենք sense մի բան։ Նաեւ կարող ենք գույն ավելացնենք։ Հիմա գույնը կարող ենք ստեղ ավելացնենք, բայց եկեք դա ավելացնենք որպես data, ինֆորմացիա։ Դից որ եկեք անենք fill color կամ fill style նույնիսկ, ինչու՞ չէ, թող լինի red։ Հիմա ստեղ ուրեմն կարող ենք անենք context.fill style, որի մենք կվերագրենք data.fill style։ Խնդրեմ, հիմա run ենք անում, ահա, խնդրեմ, ունենք մի տուփ։ Ինչու էս ամեն ինչը, հա, ինչու էս ամեն ինչը դրեցինք ֆունկցիայի մեջ եւ այլն եւ այլն, որով հետեւ ապագայում մենք կտեսնենք, թե ինչպես կարելի է այս ինֆորմացիան փոխել
Եվ նորից կանչել draw ֆունկցիան, որպեսզի նա իրավիճակը փոխի։ Եվ այդպես մենք ապագայում կտեսնենք ինչպես կարելի է ստեղծել animation-ներ եւ վերջում մի շատ բարձ խաղ։ Այսինքն միտքը ինչու՞մ է, որ մենք ունենք ինֆորմացիա, data, որը նկարագրում է իրավիճակը խաղի, եւ մենք ունենք ինչ-որ կոդ, ու այս ապագայում draw կոդը, որը ուղղակի այդ ինֆորմացիան կարդալով նկարում է էկրանի վրա։ Երբ որ մենք ուզում ենք փոխենք ինչ-որ բան խաղի հետ կապված, մենք փոխում ենք ինֆորմացիան, data-ն։ Եվ հետո նորից կանչելով draw-ն, ինքը էկրանը ուղղակի ոնց որ փոխում է, հա, նոր այդ դետալները նկարում է էկրանի վրա։ Եվ հետևաբար այսպես մենք ստանում ենք ապագայում animation-ներ, խաղեր եւ այլն, որի մասին մենք խոսանք հետո։ Բայց հուսով եմ, այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Առայժմ։